Ողջույն բոլորին, այս տեսանյութում սեպտեմբերի 10-ի լուսնային օրացույցն է։ Մինչև ժամը 05:35 րոպե դեռ կլինի լուսնային 28-րդ օրը։ Սկսված ժամը 05:35 րոպեից մինչև սեպտեմբերի 11-ը, առավոտյան ժամը 07:04 րոպե, կլինի արդեն լուսնային 29-րդ օրը։ Լուսինը այսօր կանգնած դիրք չունի։ Սեպտեմբերի 10-ին լուսինը գտնվում է Կույս նշանում, ենթաստամոքսային գեղձը, բարակ աղիքը, կույր աղիքը, հաստ աղիքը, մարսողական համակարգը, 12 մատնյա աղիքը, ուղիղ աղիքը, զգայարանները, տեսողություն և լսողություն, մարմնի և օրգանների այս մասերը բավականին զգայուն են և ուշադրության կարիք կունենան։ Վիրահատություններ կարելի է, բայց ոչ նշածս օրգաններում։ Լուսնային 29-րդ օրվա խորհրդանիշը դա ութոտնուկն է։ Ութոտնուկը դա թաքնված վտանգ է նշանակում։ Օրվա կարգախոսը՝ վստահիր, բայց ստուգիր։ Օրվա գույները՝ մանուշակագույն և կանաչ։ Օրվա քարերն են կաչոլոնգ, օպալ և ադուլարիա։ Լավ օր է ազատվելու վատ սովորություններից։ Մեծ ծանր օր է։ Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովի սկսելու համար։ Կարող եք վերլուծել սխալները և անդրադառնաք դրանք ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է նեռի օր, չարաբաստիկ, բոլորի և ամեն ինչի համար։ Նորալուսնի մասին և դրանից երկու օր առաջ, երկու օր հետո ես տեսանյութ ունեմ լուսնի առեղծվածը, կարող եք նայել, թե ինչ կարող են անել այս օրերին ձեզ հետ։ 29-րդ լուսնային օրը ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը մարդիկ տառապում են մելամաղձոտությամբ, դեպրեսիայով, հայտնվում են տարբեր հիվանդություններ։ Փորձեք խուսափել մութ անկյուններից, փորձեք ձերբազատվել բացասական մտքերից և խուսափեք կոնֆլիկտներից։ Զգույշ եղեք ամեն ինչում և ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունները, քանի որ վթարի ենթարկվելու վտանգը շատ մեծ է։ Ճանապարհը հատեք զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավելագույն զգույշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրվել։ Անհնար է նաև որևէ բանակցություն վարել, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այս օրը սկսված ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողման, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այս օրը միայնակ անցկացնել և նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք, նաև անկյունները։ Այսօր խոցելի են աղիները, փորձեք ծոմ պահել, հնարավորինս մաքրեք ձեր աղիները։ Ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է և շատ քրոնիկ հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, սկվազնյակից և խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների և շնչառական հիվանդությունների ռիսկը շատ մեծ է։ Այսօր տրավմատիկ օր է, վերանորոգման և շինարարական աշխատանքներ մի կատարեք, բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Գործունեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսնային օրը շատ վատ օր է և չափազանց անհաջող օր է բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք։ Փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապահների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն անել այսօր։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորել, ավելի լավ է այն տեղափոխեք մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի և միասին ապրելու տհաճ հիշողություններ կթողնի։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաև ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի և ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով և սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերեք ձեր կյանք, նաև ավտովթար։ Միայն կարող եք շատ կարճ սանրվածք անել, այն էլ եթե հոգնել եք կյանքում նույն պահերից և նույն բաներից։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող են լինել էներգիայի արտահոսք և ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար և տհաճ կլինեն։ Այսօր նաև կարմայի հանձման օրն է։ Եթե վստահ եք, որ ոչ ոքին վատ բան չեք արել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք։ Եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա ձեր կյանք։ Այսօր մի կրեք ոսկորից եւ եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազները սովորաբար արագ են իրականանում, բայց իրադարձությունները մեծ նշանակություններ չունեն։ Երազում ամպրոպ եւ կայծակը զգուշացնում է հիվանդության մասին։ Անցանկալի է բույսերի հետ աշխատել այսօր, այսօր նաև հակացուցված է թաղումները եւ հիշատակի միջոցառումները։ Հավելյալ քարերն են օբսիդիանը, լաբրադորիտը, մարգարիտը, հասպիսը եւ օձը։ Հասպիսը դա яшման է։ Եվ ինչ կարելի անել այս լուսնային օրը։ Հանգիստ ռեժիմային գործողություններ, չափավոր վարժություններ, մարմնի մաքրում, ֆիզիկական եւ մտավոր թեթևություն գտնել, գուցե ինչ-որ յոգա անեք։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ նոր նախագծերից, դրամական գործարքներից եւ նոր ծանոթություններից, նաեւ ժամադրություններից։ Եվ այսօր բարենպաստ է ճիճուների դեմ պայքարելը միայն, բարենպաստ է, բարենպաստ բաներ շատ քիչ ունենք, բնականաբար վերանորոգման աշխատանքների սկիզբ, բայց ավելի լավ կլինի, որ գնեք, պատրաստվեք այդպիսի սկիզբ։ Նաև կենդանիներին ամորձատելու համար է բարենպաստ, իսկ այգեգործության համար բարենպաստ է ծաղկավաճառների համար, բնականաբար, բուժիչ բույսերը հավաքելու համար է բարենպաստ, պղպեղի սածիլների համար, պղպեղ ցանելու համար, կաղամբը հավաքելու համար, մայնացնել վարունգը, խնձոր քաղել, պահպանել բանջարեղենները եւ ելակի սերմերը տնկելու համար է բարենպաստ։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։